մտքի ճանաչողությունը էապես տարբերվում է մարդկային ողք ու բոլոր ճանաչողական կարողություններից։ Հավatքը ավելին է, քան մտքի պայծառությունը։ Հավatքը ավելին է, քան զգացական որևէ նշանչանք։ Հավatքը ավելին է, քան երևակայության թրիչքը։ Եվ հավatքի ձերբերումը համաձայն եկեղեցու հայրերի ուսուցումների հավաստի ձերբերում է, աներկբա ձերբերում է։ մարդկային որևէ ճանաչողության արդյունք կարող է խփանվել զանազան ներքին եւ արտաքին պատճառներով բայց հավատքի ճանաչողությունը չի կարող խփանվել որովհետեւ դա աստծուց տրված ապարք է մարդուն աստծուց տրված հայտնություն է եւ ներքին լուսավորություն այս մասին սքանչելի դատողություններ է անում սուրբ Գրիգոր Տաթևացի Մարթու բնական տեսությունը ունի 3 հատկություն։ Առաջին՝ նախ ճանաչմամբ խոնարվում է դեպի իր արជև դրված ճանաչելին, երկրորդ՝ խառնվում է ճանաչելիների հետ, երրորդ՝ բաժանվում եւ զանազանվում է շատ բաների մեջ եւ այդպես փնտրելով գտնում ճշմարիտը։ Այս писին է իմաստասերների բնական քննությունը։ Իսկ շնորհականը հակառակ է սրանց քանզի բարձ եւ միเอղեն ճանաչողությամբ բարձրանում է դեպի աստվածային գիտությունը եւ նույնի տեսությամբ ապշտակվում այսpisին է մարկարեների առաքյալների եւ հավատքի տեսությունը համեմատելով բանական քննությունը հավատքի տեսության հետ սուրբ Գրիգոր Տաթեվացին շարունակում է բանական քննությունը եւ հավատքի տեսությունը նման են որը հետեւ երկուսն էլ ուղղված են դեպի ճշմարտությունը սակայն զանազանվում են հետեւյալ կերպ նախ բանական ուղղված է դեպի երկրավորները եւ ամբողջանում է ճշմարտության բազմագիտ քննությամբ իսկ հավատքն ուղղված է դեպի մեկը եւ աստվածային ճշմարտությունը երկրորդ բանականը երբեմն մոլորվում է ճշմարտությունից եւ տարակուսում իսկ հավատքն անտարագույս եւ անմոլար է ճշմարտությունից երրորդ Բանական քննությունը հետևում է հերцված ուղղություն, իսկ հավատքի տեսուսյանը ուղափառություն։ 4. Բանական քննությունը ճշմարիտը քաշում է դեպի միտքը, իսկ հավատքի տեսության դեպքում միտքը հետևում է ճշմարտությանը։ 5. Բանական քննությունն անվարծացրելի է, իսկ հավատքի տեսությունը վարձքի եւ փարկի արժանանում։ Ուշագրավ է, որ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ բանական քննությունը հետևում է հերձվածողություն, իսկ հավատքի տեսությունը՝ ողափառություն։ Որտեղ բանական քննությունը առանց աստուլույսի իսկապես երբան մարդուն կարող է տանել հերձվածողության, որտեղ ինքը խարխափում է այս աշխարհում առանց լույսի։ Իսկ քանի որ հավատքի տեսությունը դա ողակի հոգու շնորհական լուսավորություն եւ պայծառություն է, դա տանում է մարդուն դեպի ուղապահություն, այսինքն ճշմարտադավանություն եւ դեպի ճշմարտություն։ Ինչպես մեր Տերն է ասում, եւ կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատագրի ձեզ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ հավատքի տեսությունը անմոլար առաջնորդություն է մարդկային հոգու համար, այդպես շարժվելով մարդկային հոգին երբեք չի կարող մոլորվել եւ խոտորվել ճշմարտությունից։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որ բանական քննությունը անվարծացրելի է։ Այսինքն այն ինչ որ դու ձեր քես բերում բանական քննությամբ, դու դրա հետ հաղորդակից ես լինում հենց այս կյանքում, որտեվ դա այս կյանքի իրողություն է։ Դա կապված չէ երկնավոր իրողությունների հետ, կապված չէ առաքինությունների հետ։ Իսկ հավատքի արդենտեսությունը վարծացրելի է հավիտենական կյանքում որովհետև հավատքը դա հուսացած բաների հաստատումն է եւ աներևույթների ապացույցը։ Այսինքն հավատքով ձերկբերված յուրաքանչյուր ճշմարտություն դա երկնային գանձ է, որը անbarվում է երկնքի արխայական մեջ եւ դա վարծատրելի է։ Այսինքն մենք դրա համար հավատքի տեսության համար վարծատրվում ենք ծիրոchitz հավատքով ընդանալու համար մենք պետք է վարծադրություն ստանանք երկնքի արխայական մեջ սակայն հավատքը երբեք չինەس է մացնում մարդկային հոգու որևէ կարողություն եւ օษฐվածություն ընթակարակը ասում է որ մարդկային հոգու բոլոր զորությունները լինի բանական ճանաչողություն լինի որևէ այլ ձեռքբերում պետք է լինեն ըստ հավատքի այսինքն պետք է զուգահեռ ընտանան մարդու հավատքի աճի հետ այդ ժամանակ նրանք անմոլար կլինեն, որովհետև ինչպես արդեն ասում է Գրիգոր Տաթևացին, երկուսն էլ ուղղված են դեպի ճշմարտությունը, բայց մեկը կարող է խոտորվել եւ մոլորվել, եթե հավատքով չի առաջնորդվում, իսկ մյուսի դեպքում անմոլար է, այսինքն ինքը երբեք խոտորման չի կարող ենթարկվել եւ ոստի մարդկային կենսագործունեության բոլոր կարող են իրենց լիակատար ճամփով գործել իրենց կատարելությանը հասնել միայն այն դեպքում երբ մարդը ունի հավատք հոգևոր կյանքը մարդու մեջ սկսում է այն ժամ երբ մարդը սկսում է ըստ հավատքի ապրել եւ ըստ հոգու ընթանալ ըստ հավատքի ապրել նշանակում է ամեն բան կատարելապես վստահել Աստծուն Աստված որ անսահմանորեն սիրում է մեզ ինքը մեծ հոգացություն ունի մեր նկատմամբ եւ գիտի թե ինչ է մեզ պետք շատ ավելի քան մենք գիտենք եւ կարող ենք իմանալ մեզ մնում է միայն վստահել Աստծուն եւ մեր հավատքի մեջ չկեղծավորել ինչպես պողոս արաքյալն է ասում մեզ մնում է հավատքով ընդանալ եւ ոչ թե կարծիքով այսինքն հավատքի սույգությամբ ընդանալ մեկ այլ տեղում պողոս արաքիալն ասում է այս բոլորի վրա վերցրեք հավատքի վահանը, որով պեսի կարողanak հangkցնել չարի բոլոր այրող ներերը։ Մենք տեսնում ենք նաև որ հավատքը դա խոքու սպառազինություն է, դա հոգևոր կյանքի մեծագույն պաշտպանությունն է, որտեղ մարդկային կյանքում շատ կան փորձություններ։ Մարդը հայտնվում է ամենատարբեր իրավիճակներում։ Եկեղեցու հայրերը մարդկային կյանքը անվանում են հոգևոր պատերազմ, եւ այս պատերազմում մարդը պետք է ունենա որոշակի զենքեր, պայքարի միջոցներ, եւ դրա ամենազորավոր միջոցը համաձայն եկեղեցու հայրերի ուսուցման հավատքն է։ Հավատքով մենք կարող ենք պայքարել աներևույթ ուժերի դեմ։ Այս մասին է գրում սուրբ իևագրյոս պոնտացին իր նշանավոր աղօթքի մասին խոսքում պատրաստիր քո անձը ինչպես հմուտ ճկնող եւ եթե հանկարծ տեսնես որևէ տեսիլք մի սարսափիր եթե տեսնես քեզ վրա բարձրացած սուր կամ աչկերիտ առաջ վառվող ջահ մի խրովիր եթե տեսնես որևէ վատադեմ կերպարանք ամենևին մի tagնապիր քո ներսում այլ կանգնիր դավանելով ճշմարիտ հավատքի դավանությունը եւ դյուրությամբ կտեսնես քո կո ճշնամիների կորցանումը այս պիսով մենք տեսնում ենք որ հավատքը չարի ворогайներից խուսափելու կարևոր գործոն է մարդկային կյանքում աստորեն անապատական հայրերի կյանքը ոչ այլ ինչ է եթե ոչ հավատքի խիզախում հավատքի պայքար Եվ նույնիսկ ամենածանր դիվային փորձությունների ժամանակ Սուրբ Եվագրոս Պոնտացին խորուրդ է տալիս մարդուն դավանել ուղղափառ հավատքի դավանությունը, այսինքն հավատքի սպառազինությամբ կանգնել ամենածանր ճարի փորձությունների դեպքում։ հավatքը, հույսը եւ սերը կոչվում են աստվածային առաքինություններ, այսպես են ուսուսանում եկեղեցու հայրերը։ եւ դրա սկիզբը հավատքն է, այսինքն հավատքով է ընդհանրապես ամբողջ առաքինության կառույցը սկսվում մարդու մեջ, հավատքը հիմքն է բոլոր հոգեոր գործերի։ Հավատքից է որ ծնվում է փրկության հույսը մարդու մեջ։ եւ հավատքն է, որ արդեն հոգու կատարելության վիճակներում վերաճում է Սուրբ Սիրո առ Աստված։ Ուրեմն այս երեք առաքինությունները փոխկապակցված են, առանց հավatքի չեն կարող լինել մյուսները։ Ուրեմն հավatքը դրված է այս Աստվածային առաքինությունների հիմքում։ Այս մասին Սուրբ Գրիգոր Տաթևացին գրում է։ Այս առաքինությունները Աստվածային են կոչվում, որովհետև այս երեքը վեր ուղված են առ Աստված։ Խազի հավatկով է տեսնվում ծայրագույն բարին հույսով սпасում ենք գերագույն բարուն սիրով ցանկանում ենք վերնային բարին եւ այս ամենն առաստված է դարcial հավatկով ընթունակ է դառնում հույսով հաղորդակից լինում եւ սիրով միավորվում աստուцоհետ դարcial հավatկով հավատում ենք որ միայն իր բարութիամբ եւ ոչ հարկադրվածությամբ ստեղծեց եւ վերստին փրկեց մեզ հույսով սпасում ենք նրա խոստացած ողորմությունը քանզի գթած եւ ճշմարիտ է սիրով սիրում ենք նրան քանզի ինքն իրենով բարի է եւ այն պատճառով ենք սիրում ընկերոջը որ աստուծո պատկերն ու արարածն է